Աշխարհի թեստի վերջը պատասխանի համար սեպտեմբերից կարելի էր խաղադրույք կատարել բուքմերկերական գրասենյակում։ Մայաներին հավատալու գործակիցը շատ բարձր է 888, այսինքն այդքան կբազմապատկվեր խաղադրույքը։ 3 տասնյակից ավելի մարդ փող չեր խնայել աշխարհի վերջին հավատալու հույսով, թե ԵՒՀ-ն հասկանալի էր, թե ինչպես էր Քրիստինեի գրասենյակը գործելու ահեղ դատաստանին ու վճարելու շահումը։ Աշխարհի վերջը որ լիներ, մյուս աշխարհի արդեն սկզբում, բոլորս կհավաքվեինք, կհաշվարկեինք այդ խաղադրույքը ու ըստ մեր տված գործակցի կհաշվենք բոլորին, կտայինք իրենց շահումները։ Հին հնդկացիները, սակայն, ճշգրիտ կանխատեսումներ անելու փորձ ունեն։ Մայաները կանխատեսել էին իրենց քաղաքակրթության անկումը։ Նրանց առասպելներում կանխատեսվում էր, որ շներով մարդիկ կգան և կբնաջնջեն ամեն ինչ։ Շների և իսպանացիների և այդ ամենի մասին դրանք ինչ-որ առասպելներ են, որոնք կարելի էր մեկնաբանել այսպես և այնպես։ Մայաների օրացույցի եզրագիծը նաև աստղագետներին է հայտնի, երկիրը 26,000 տարին մեկ անգամ հոլի նման անկյան տակ պտույտ է կատարում։ Սեպտեմբերի 21-ին այդ ցիկլը ավարտվում էր։ Մայաների այդ ցիկլը, որը, որքանից գիտեմ, 5125 են իրենք հաշվում, որ բազմապատկում ենք 5-ով, շատ թե քիչ մոտենում է այդ 26,000 տարուն։ Մայաների թվաբանությունը հավատացյալներին չի մտահոգել, ըստ աստվածաշնչի վերջին օրն այն հայտ է լինելու միջև վերջին պահը։ Միայն Հայր Աստված գիտի աշխարհի վերջի մասին, որևէ մի տեսակի օրացույց, գիտական որևէ մի տեսակի ձեռքբերում չի կարող աշխարհի վերջի մասին որևէ տեսակի վկայություն տալ։ Երևան մայաների վերջին օրով չեն ապրում, այլ սովորականի պես, Երևանի ժամանակով։ Իսկ եթե գար այդ օրը, հայի վերջին խելքով մի բան կմտածեին։ Ինչ որ չէի արել ու ամեն ինչից կօգտվեի ես կյանքում, թռնեի Ռուսաստան։ Դեմդե լավ ալնում, ինչ որ ասում են։ Ուրախանայինք։ Կաղութեի։ Ասեի փարկ ասուկը մեռնեի։ Արսեն Դումանյան, Նարեկ Եղիազարյան, ժամը լրատվական։